Manuja, es urir corel mince vez jama. Iete corat linei vartjan, hima este ce i lini. Ha. Azi, beț, sirun, zăvă, foscă și-l gean sețil, ha. Ba, ha, pastorul ce să zumase, se li urir. A, ieri vi gahni handi panir, gâneațel, ha, zis. Vartjan, Emily Modei. Spartak nazatutyan mecha. Achkalusaki el gnatsel sirunja. Ughaki karotelei krochs aghchkan gnatsi tesaktsutyan. Dra mech ich vor khntir ka? Vor iser astsa manojan ches amachum? Ba iset aghchik nem vor khandem. Yes khandelu masin ch khosetsi. Ha bats nanu karetsi, yes da haskatsa. Lelesi helelesi sirunjan, helelesi manojan. Du aravutvan tser Emily-i het. Ha. Ba, vorbește. Sărcioara numei. Hetoil zbosnelu. Ha. Menac? Ce? Ha. Ba, la ce să zunu ase sum hetei de im gorze ci ese ce marțină? Ce? Կարող ես հարցնել, այդտեղ ոչ մի խնդիր չկա ու գաղտնիք էլ չկա։ Բա ում հետ էի։ Ֆիլիպի հետ էի։ Բայց դու Ֆիլիպի հետ ի՞նչ գործ ունեիր, Մանու։ Դու ճիշտ հասկացար, որ Ֆիլիպի մասին է խոսքը։ Ջանուրիս ոչ բարով ընկեր Ֆիլիպը։ Հա, հենց իրա հետ, բայց դրա մեջ ոչ զարմանալու բան կա, ոչ էլ բարկանալու։ Ինքը գեղեցիկ կերպով ինձ հրավիրեց, ես էլ իր հրավերը ընդունեցի։ Վերջ, այդքան բան։ Սա որ շպիոն լիներ, սենց ազատ կխոսեր ու հետ է եղել։ Ես երջանիկ ես երևում, հա՞։ Երջանիկ չունենալու պատճառ չունեմ։ Կունենաս։ Ասել ես, բայց դե դու ունենակ ասում ես։ Շուտով, շուտով մաշկիտ վրա կզգաս ու կհասկանաս, որ սպոն ոչ միայն ասում ա, այլ նաև անում ա։ Կսպասեմ, մենակ չեմ կարում հասկանամ, լույսը չբացված ստեղ ինչ ենք անում։ Արա, դե սպասիք իմանաս, էլի։ Բաշնետերի ժողով ա, բա առանց քեզ այս ժողովը կարվեր։ Արա, հա, մաղարիչ բան արել ես, որ բաժնետեր ես դարը, թե չէ։ Քո դուրս գալուն էի սպասում, որ երկու ծախսը մեկ տեղ էի։ Երևի ես մի ամիսակ ես տապել ես խմելում, չէ։ Այսինքն, ինչու գիտեմ, մի ամիս կա, հա, որ բաժնետեր ես, թե չէ։ Վերջ է իմացար, հա, ես էլ ասում էի, չասեմ քեզ, Բերթիս նորս դուրս եկել, սիրտը չկոտրվի էլի, տղա ես։ Էն էլ պաստորեն բերանբաց մարդիկ կան։ Հա, հանձինս քավորի, շատ բերանբաց է, բայց այդ մարդը մեղադրելու չի արա։ Ուրախանում ա քեզնով, քո առաջ խաղացումը, գիտես իրան ոնց ա ուրախացնում։ Հելը ստոպ։ Ես զարմանում եմ, խելքը գլխին տղա ես, լոգիկա չի աշխատում, ինքը իմ հարազատն ա, բա պտի ուրախանար, իմ հալալն ա։ Պրինցիպի հա, հելը դու էն ասա, բաժնետեր ջան, դու պլաններ, բան, ինչ ես ուզում փոխես մեր բիզնեսում։ Այսինքն, դի ես ներկայացնեմ, քեզ ինչ պլաններ ունեմ։ Դայ ոչ լոծ, անբեյս չես տարբերում, դու ուր պլաններն ուրայի հոգնած, բամ կանգնեն ես մեծ-մեծ պրտում էիր, ձևեր էիր թապում, յան ինձի բալայաններից բամ պետք չի, բամ, բայց բաժնետոմսերը մի անգամից հաց, հա։ Թանկագինս, որ այդ ձեր բալայանական բաժնետոմսերը այսքան ժամանակ ունեցել ես, ինչ որ մի բան կա, որ արել ես։ Դու այսքան բան եմ արել, արա։ Արել ես, բայց դու ինչ որ ուրիշ տեսակի բաներ ես կարում անես, մի տեսակ փող աշխատել է քոնը չի սպո, դու տենց բաներից կիլոմետրով հեռու ես, փող գիտես ով ա կարում աշխատի, այստեղ են։ Պապատ տակացած ա ու առանց մտածելու քայլեր է անում։
Vari hamar heto zghchalu a. Sa inza portsum te yes inchkan qdimanam. Alo. Barev Emily, onts es? Shat lav em. Yes elem lav, bats voch kochap. Ai du karas inz oknes lav linel. Erekhan onts a? Lav a. Menk uzum enk tun gnal. Iski memanalov du vaghut stanun es. Իսկ երեխուս նոր եմ պատրաստում տուն տանել։ Դե, փաստաթղթային խնդիրներ կան։ Սպարտակը պետքա ճանաչի հայրությունը։ Ինձ ինչի համար ես զանգել։ Էմիլի, Սպարտակը այդ հարցը ականջի հետ է վակցում։ Կամ էլ վախենում ա քեզանից։ Խնդրում եմ, խոսիր նրա հետ։ Սպարտակը գործերով մի քիչ խառնա։ Երբ որ գլուխը ազատվի, ինքը հայրությունը անպայման կճանաչի առանց ինչ-որ մեկի ինչ-որ բան ասելու։ Չես ուզում միշտ զանգես։ Ինչի համար զանգը։ Որ խոսեք, որ հարթեք ձեր խնդիրները։ Հա, մենք արդեն խոսել ենք, իրար լավ հասկացել ենք, ամեն մեկս գնում է իր ճանապարով։ Բաբի խել առես։ Դու պատկերացնում ես, եթե ամեն վիճող զույգ իր ճանապարով գնա, ինչ կլինի։ Հայաստանում ուղղակի ամուսնացած մարդ չի մնա։ Լավ, իսկ դու ո՞նց ես պատկերացնում ապրես մեկի հետ, ով քեզ ոչ վերջ չի հավատում, միշտ կասկածում, այդ ուղղակի տանջանք հասկանում ես, թե քեզ համար, թե իր համար ապրել մշտապես կասկածների մեջ։ Իսկ դու չես կարծում, որ Միշի խանդը տեղին է։ Հա ի՞նչ։ Քո տանայի մեջ ինչ-որ աննշան բան կա։ Հա, տանոն իմ իդեալն է եղել, ես տանոյին իդեալականացրել եմ։ Ինչու՞ չես սիրել եմ։ Բայց այդ ամենը անցել է։ Ամուսնությունից հետո ես սովորեցի Միշին սիրել։ Սուտ ես ասում։ Չես հավատում։ Չէ։ Լավ, մի հավատա։ Իսկ ես չեմ պատրաստվում, գոռամ, խնդրեմ, աղաչեմ, որպեսզի ինձ հավատան։ Բաբի, եթե դու Միշին սիրեիր, դու ցենց հեշտ ուղակի իրանից չէիր հրաժարվի։ Ինձ ոչ Միշն ա վստահում սիրում, ոչ էլ նրա ընտանիքը։ Ընտանիքը հասկացանք, Բաբի, բայց Միշը մեռնում ա քեզ համար, այդ պարզից էլ պարզ ա։ Խիստ կասկածում եմ։ Ու գիտես Միշը ինչի հետ ամուսնացավ, որպեսի հորը հակառակ քայլեր, հա, որպեսի հորը դեմ գնար, ու ես էդի հասկացել եմ։ Դուք երկուսդ էլ արժանի եք իրար։ Գիժ եք երկուսդ էլ, արի։ Տեսեք ինչ լավ ա ստացվել։ Բոլորս մի սեղանի շուրջ նստած մեր գործի մասին ենք խոսում։ Դե հիմա ասեք, առաջարկներ կան։ Եսքիմ տեղեկություններով ժողովը Սպարտակն է հրավիրել։ Իդեպ, Սպարտակ, շնորհավորում եմ ազատության մեջ լինելու համար։ Ես հայել ազատության մեջ եմ ըլնելու։ Ու ես ժողովը չեմ հրավիրել, որ ձեր շնորհավորանքներն ու աչքա լուսանքները լսեմ։ Սպարտակ, մենք առածինքը խոսենք, հետո ժողովը կշարունակենք։ Ուրեմն սենց։ Ես իմ 20% բաժնի տոմսերի հետ ասեմ։ Ուրեմն, պարոն Բալեյան, ես համաձայն եմ ձեր շռայլի մտքին, ես ընդունում եմ այդ 20% բաժնի տոմսերը, վերցնում եմ իմ ձեռքի տակ։ Ու ես դա կքառապատկեմ, որպեսզի ցույց տամ, թե փող ո՞նց են աշխատում։ Շատ է տքրքիր ժողովը։ Այդ ենց տանոճան, ոտքը գազից չվերցնես։ Կարող ես ավելի կարճ լինել։ Ես արդեն ամեն ինչ ասեցի։ Հիմա ես կսկսեմ։ Սրանից հետո ես լինելու եմ ստեղ ու հետևելու եմ ամեն ինչին։ Եթե մարդիկ կան, որ մոռացել են, հիշացնեմ, որ 20% բաժնի տոմսերը պատկանում են այս տխում։ Ու ասեմ ավելին, ես մնալու եմ ստեղ ու լինեմ ամեն ինչի գլխին։ Ու հանկարծ ոչ մի բան չձեռնարկվի, ոչ մի բան չշարժվի, դաժե ճանճը օդում չտզա առանց իմ իմանալու։
Ինչ ունեմ ես այսօր? Ոչինչ. Իսկ ինչ կարող էի ունենալ? Ամեն ինչ. Բայց երկրորդ հնարավորություն կյանքս վերստին ապրելու ու արդեն վայելելու չունեմ. Իսկ մնացած տարիներս ապրելու հնարավորություն նույնպես չունեմ. Մարտեղ չունես լսելու։ Ո՞նց դամասեցի։ Դու քո հոր գեներն ես ժառանգել, դու նրան եմ անես։ Հեռու գնա ինձանից։ Տանուս կարող էր դառնալ իմ փրկությունը, եթե մինչ այս ապրում էի վրեժով, ապա չստացված վրեժից հետո որդիս իմ կյանքի իմաստը կարող էր լինել, բայց նա չհասկացավ, չներեց ինձ, չնայած բան չուներ ինձ ներելու։ Բալայանն իր փողերով ու սուտ խոսքերով նրան ավելի մոտ կանգնեց։ Ոչ ոք չդատապարտեց Բալայանին իմ կյանքը խորտակելու համար։ Բան կա ասելու ու ավելացնելու, խնդրեմ։ Չէ, չկա։ Չէ, տանը Սպարտակ ջան, դու ոնց ասես, տենց էլ լինելու է, որովհետև բացի են, որ դու դաշնետեր ես 20%։ Դու նաև իմ շատ սիրելի Անուշիկ գժոտ բժոտ պես են ես ծավը տատան։ Արի առանց էմոցիաների էլի կարպիչ, հետ որ գամ ձեր տուն է ժամանակ, թող է դորերին։ Հա, ոնց ասես թողան։ Երևի մի փոքր էլ յուրի մյուս որ տուն լսեք, չէ որ նա էլ բաժնետ էր։ Ինչ կասես տանո ջան։ Ֆիլիպ կարող է գիտես մամլու ասուլիս են գրավիրել։ Կասեմ են, որ ինձ պետք չի ոչ մեկի հետ կապել։ Դուք գիտեք ոնց եք դիմում մեր բաժնետեր աղբորը։ Չնայած, հլը ոնց դիմենք քեզ, տանո Յուրիվիչ, թե տանո Բալայան։ Հիմի չենք հավաքվել, որ այդ հարցը քննարկենք։ Ես քննարկում եմ։ Յուր ջան, այդ ծավը տանեմ, ջայլ տղերք են խոսում են, դու չես քեզ զորով մեջ գցում, խոսեք։ Ինձ տանո են ասում, Սպո ջան, տանո։ Կարաս մի քանի անգամ հենց հիմա թե կուզ բոլորի մոտ կրկնես, որ սրանից հետո մտապահես։ Տանո, տանո, արա, տանո կարիձի, մեծտես կինո կար է, հիշում եք ձյաց Ֆիլիպ, կարպիչ, դուք է հիշես է, սպրուտ, էդ իլ էր, չէ, տանո կարիձին էլ էր, այդենց մանկատան երեխա փողոցներից բան, բայց տեսակ ուր հասավ, ինչ բիզնեսների, հասավ, ինչ պաշտոնների, դոշտի կոպես էլ էրա, գրազ գգամ, որ էդ էլ սիրածը դերասաննա, չէ, կո կումիրնա։ Սպարտակ, ժամանակ ես խլում։ Լավ ժամանակներ էին, հոյակապ ֆիլմեր։ Դե իսկ տանոն, տանոն մի ուրիշ երևույթ էր։ Ձյաց Ֆիլիպ, զարմանում եմ, գիտես, տնաշան դրե օրինաց կերպարով ես յանում, հենա, է դրա իսկական կերպարը կողքդ նստած է, ես էլ բոմժեր է, մանկատներից, փողոցներից, դե ես եկե ուրա ասե, դաժե քո հետ սեղանը նստի ու քո չափ էլ բաժնետոմսեր ունի։ Ավելորդություններ լսելու ժամանակ չի։ Տանոս հպարտանալու իսկապես տեղ ունի։ Տեսեք, որտեղից ուրա ասել։ Իսկ դու ես քան ժամանակ մի քայլ առաջ չես գնացել, Սպարտակ ջան։ Վերջացրա, կարպիչ, թե որ տղան խոստացավ, որ անակնկալներ է մատուցել։ Ինձ հաճելի կլինի քեզ հետ աշխատել, մեր օրերի հերոս։ Ես լսել եմ, որ կոպես պապայի բալա հերոսները սարեր ծորերը շուր տալիս։ Զգուշտ տակը չմնաս։ Լավ, քանի սարեր շուրջ ենք տվել, ժողովն հայտարարենք փակված։
Ալո։ Հիմա արմար չի, ես քեզ հետո կզողնեմ։ Բա ուր ես գնում։ Պտի գնամ մի հատ գործ կակավոր ջան։ Թո որոշ մարդկանց չթվա է, որ սա իրաց հոր դուկյանն ա, որ երբ կեֆտա կելնի կգա ու կգնա։ Ես հեր չունեմ, որ մի հատ էլ հոր դուկյան ունենամ։ Իսկ ինչ վերաբերվում է այստեղ գալուն, երբ ուզեմ, երբ քեֆս ու հաճույքս տա, գալու եմ ու գնամ միշտ այստեղ։ Դե ինչ, մենք էլ տուն չգնանք։ Չէ, որ դուրս գանք, դուրս գանք, ուր գնանք, երեն նստած ենք սենց իրար հետ ասում, խոսում, բանու գործ չունենք, ուրիշ գործ չունենք, եկել ենք վեր ենք ընկել ստեղ առավոտվանից չեմ մանում ինչով ենք զբաղված, ես բաբշե ես սեղանը պտի մեծացնել տամ, որովհետև վաղը մյուսօր սենց որ շարունակվի մեր հարազատ երեխեքով, ապորինի երեխեքով, ծորներով, սաղը սենց հավաքվելու ենք, նստենք ստեղ, մի լավ զրուցենք։ Եթե դուք փորդ առաջ չես տվել, մել տեղ չես անում, սեղանն ես մեծացնում։ Չէ, տեղ տալիս է, ես շատ հանգիստ տեղ եմ անում, բայց ես որ շարունակվի, հաստատ բազմանալու ենք։ Ու դժվար է հերիքի ես սեղանը։ Ոբշեմ, ես հենց միանգամից ուզում եմ ասեմ, որ այստեղ նստելու է Մաքսս։ Լսի կարպիչ, Մաքս չէ, թորանս անունը Յուրի է, Յուրի։ Ինչ խոսքով, առանց իմ իմացության, առանց իմ ներկայության ոչ մի գործարք։ Չեմ ժողում, ես դուք տնով գնացիք, հա՞։ Սպարտակ, շնորհակալ եմ, որ մտափոխվեցիր։ Հուսախապեղար, ինչը մտածում էիր, սաղ պտի թողեմ էտ ապորինիտ։ Չէ, ես մի քիչ ուրիշ պլաններ ունեմ։ Սպարտակ, ինչ, իրս ես քո տեղը, որ լինեի, խիստ կվիրավորվեի։ Այդ ինչ նշանակում, ես հեր չունեմ։ Ինչ չի իմանում դու իրա ինչն ես։ Ես ոտով կիշ։ Մնացինք հարազատներով։ Ես ամենի մասին ինչ կասես, Կարպիչ։ Չգիտեմ, պապայի գերեզման Ֆիլիպ, գլուխս խառնա, ոչ ման չեմ հասկանում, շատ խառը պահեր են։ Արա, դու ինչի՞ չես ամուսնանում։ Ուժեղ անցում ես։ Նորություն բան չունես։ Հենց նորություն ունենում, քեզ տեղյակ կպայեմ, դու մի անգստացիր։ Ահա, Կարպիչ, եմ որ ասում էիր, գնամ, կրակեմ, ջարդեմ, շրեմ, սպանեմ, էլ վարի տալու պահերը, ինչ եղավ։ Քեզ վարի տալու մոմենտը։ Հա, բանա, հիմա մի քիչ գլուխս խառնա, հանգստանամ, ես վիճակները թող մի հատ անցնեմ, մի քիչ թեթևանամ, հաստատ խոստումս կկատարեմ, բայց դու տենց արխայինի չընգնես։ Ես կսպասեմ։ Ժակլին, ճիշտ ասա, ինձ հույս տալու համար չխափես հանգարց։ Ուզում ես ասեմ, ինչ ես ուզում իմանալ։ Ինչ իմացար, ինչ եմ ես ուզում իմանալ։ Ուզում ես իմանալ ծաղիկները մամային դուր եկավ։ Բայց դու ինչն ես, որտեղից իմացար։ Դե մաման գնում գալիս է, ծաղիկներից հոտ ա քաշում։ Ժակլին։ Ինչ, պապ։ Վալես, ես ձեր հետ նույն տանն եմ ապրում, եթե այդպեսի բան լիներ, ես կտեսնեի, չէ։ Ինքը դա քեզնից թաքուն ա անում, որ դու չտեսնես, էլի։ Նա ինձ հույս չտաս, չխափես, որտեվ ես կոգևորվեմ, հետո կպարզվի, որ մամատ ինձ չի ուզում ու ավելի վատ կլինի իմ համար։ Գուշ կլինես, հենց հասնես կզանգես։ Ես մամա որտեղից ա գալիս։ Այդ կարևոր չի, Վալես։ Կարևորը, որ ապահով ձեռքերում ա ու լավ ուրախ է երևում։
Ժակնին, դու մամա հետ վերև բարձրացիր, ես էլ չեմ գալիս։ Ո՞նց չգալ, դու պետք է պարտադիր գաս, ման։ Ինչ լավ է դուք էլ եկաք։ Ուրեր գնացել, մամ։ Հետ բալես, տեղ էի դուրս եկե գործով։ Բալես, վատ սովորություն է ծնողներին հարցաքննելը։ Ինչ եք ստեղ կանգնել, ցուրտ է, եկեք բարձրանանք տուն ու կխոսենք։ Բալա, դու մամայի հետ բարձրացիր, ես պետք է գնամ։ Ո՞ւր գնաս, պապ։ Պապատ կարող է գործեր ունի, բալես։ Պապան գործեր չունի, իրան դուր չեկա, որ դու ուրիշի մեքենայից դուրս եկար։ Բալես, քեզ չվերաբերող հարցերի մեջ մի խառնվի ու ինձ էլ մի բարկացրու, լավ։ Գնա։ Արտուր, ինչ ես ասել երեխուն։ Ինչ պետք է ասեի, որ դու ավել լավ գնա երեխու մոտ։ Եթե դու կարողանում ես քայլել, ինքը դեռ օգնության կարիք ունի, ձեռքը չի կարողանում շարժել։ Կլոուն էլ դառար, Արտուր, շատ էր ծիծաղալու։ Բրատ, այսօր դու ես ինձ դպրոցից վերցնելու։ Էլի նեղն ընկար, ինձ հիշեցիր։ Կարաշ չգաս, պետք չի։ Շուտ եմ ասել, նեղանալ չկա։ Բաբին ու Միշը կրվել են։ Չէ, մի չէ, ծեծել են իրար, ուղղակի վիճվել են, Դավ ջան։ Որ գիտես, էլ չէ պատմում, արի հետևիցս։ Ո՞ին ավտոյով։ Բա առանց դրա։ Լավ ջոգած, այն շուտ աղջիկ զարմացնելու պահ կա։ Ասում, խոսում, ուրախանում եմ, բայց լուրջ մտածելու առիթներ ունեմ։ Յուրիկն իր տղերքին բերել տեղավորումա գործերի մեջ, իսկ ես Դոն Կիխոտի պես հլա մենակ եմ պայքարում։ Էն Մաքսը ստեր փոքր ա, Ֆրիկին ժամանակա պետք, որ խելքը հասնի, իսկ Միշիս հետ արդար չեմ։ Իմ լակոտնա, իմ Մարիուննա, բայց Յուրիկի ապորինի տղու հետ այսօր ավելի հարգանքով եմ խոսում, քան թե իմ հարազատ որդու։ Տանոյի հետ էլ հույսեր կապել պետք չի։ Շունգ էլ Բալայանը, հետն էլ շանհոտառություն ունի։ Ագենքս։ Սպո, ինչի զանգերիս չէիր պատասխանում, անհանգստանում էի քեզ համար։ Ինչ արեցիր, հրաժարվեցիր։ Կյանքս հետ կլներիմ կյանքի ամենամեծ սխալը։ Ինչ լավ ասպո, որ խելքի ես եկել։ Պապայիս լակոտը իր ցինիկ պահվածքով ինձ հուշեց ինչ անել կյանքս։ Իսկ հիմա որտեղ ես։ Եկել եմ ման հիվանդանոց երեխուն տնամ։ Կյանքս կնարս, գիտեմ, որ քեզ ես չի լսել ու ընդունել ես ամեն ինչը։ Սպո, ճանաչիր հայրությունդ։ Սյուզին զանգել էր ինձ ու խնդրում էր, որ ես քեզ ասեմ դրա մասին։ Ой, ես կորել այդ փողոցային, այո, ռիսկ արա զանգել այն կային արա։ Խավոր կարամ առաջանամ։ Արա, զզվացել իր արդեն, կլնի մի օր այդ դուրը բացես, ասես պապ, կարամ գամ առաջ։ Խավոր ջան, դու իմ ասելուն մինա է, ես մեկ ակես սենց թենեց հորպես հարգում սիրում եմ։ Ինչ կը։ Ասի գամտենան ոնց ես, Խավոր ջան, իմանամ ոնց է գործը, ինձնից գոհ ես, գոհ չես։ Ընկերոջդ տեսել ես Տանոյին, խոսել ես հետը։ Չէ, ի՞նչ կա որ։ Հեչ, ի՞նչ պտի իլի։ Բաժնատեր տղա է անկերդ արդեն, մի քիչ զգուշ պիտի խոսես հետը։ Խավոր ջան, դու արխային, մեկ այնք այդ բաժետոմսերը չի վերցնելու։ Հարիվ, վերցրել պրծել է արդեն։ Բայց ասում էր… Ինձ էլ էր շատ բան ասում, մի երկու բան ասեցի, վրաս խելքը գլուխը հավաքեց, պապային, ապերիկին, իմ ու Ֆիլիպի մոտ տուջը մատ արեց։ Լավ արել, հալա աղբորս, մենակ մնում է հիմա գործից գլուխանի, դու կօգնես, չէ իրան Կավոր։ Իմ օգնելը շուտով իրան էլ ընդհանրապես պետք չի լինի, որովհետև ինքը բավականին խելացի տղա է, գիտի ինչ անում ու ինչի է անում։ Իսկականից, որ աղբերս շատ խելոք տղա է։ Խելոք ու վտանգավոր։ Խելոք մարդիկ միշտ էլ վտանգավոր են լինում, ես ուզում եմ, որ դու էլ այդպիսին լինես, խելոք ամենակարևորը,
ու նաև վտանգավոր։ Տեսար ոնց մոռացավ հին սկզբունքներ ու դարձավ այս կառույցի մարդ։ Քավոր, ես չեմ հասկանում, դու հիմա ուրախ չես Տանոյի համար։ Ես նախանձով եմ նայում այդ ամեն ինչին։ Ուզում եմ, որ դու էլ այդպիսին լինես, որովհետև դու իմ տղեն ես։ Ուշացա մի քիչ։ Մի օրվա մեջ օտար չդարձանք։ Դու մի քիչ ուշացար, ես էլ մի քիչ ժամանակ ունեցա մտածելու։ Ասում եմ, վերջերս վատ սովորություն եմ ձեռք բերել։ Չնայած չգիտեմ էլ վատը, լավը, համենայն դեպս հենց պարապ եմ մնում ու մենակ սկսում եմ մտածել, վերանայել կյանքս, քո մոտ նման պահեր լինում են։ Ինձ թվում է յուրաքանչյուր մարդ էլ վերլուծում է կյանքը, մտածում իր մասին։ Ապրածն ու դեռ ապրելիք կյանքը։ Միայն չեմ հասկանում, ինչ ենք մենք այդ մասին խոսում։ Բաբի ջան, ես կարող եմ շատ երկար վերլուծել կյանքս, բալիկս, շատ երկար, հասկանալ արածը սխալները, բայց չեմ կարող չխոստովանել, չգիտակցել, որ այլևս ոչինչ փոխել չեմ կարող, ինչի, որովհետև շատ երկար ճանապարհ եմ անցել ու փոփոխությունների հնարավորություն այլևս չունեմ, այ եթե ես քո տարիքին լինեի, բալա, շատ շրջադարձային փոփոխություններ կարող է ինձ թույլ տալ անել, հասկանում ես? Սեղ տարիքը կապ չունի, ես չեմ կարող այլ կերպ ապրել, որովհետև դրա համար հնարավորություններ են պետք։ Այդ օրինակ, քեզ ու Միշին, այդ ինչ հնարավորություններ է պետք, որ դուք էլ չունեք, հա՞ բալես։ Ես չեմ կարող այդ մասին խոսել։ Բա մեր ես հանդիպումը ինչի համար է, բալես, որ խոսենք, որ անկեղծ զրուցենք, հասկանանք որոշ բաներ ու միասին գնանք տուն։ Չէ, չի կարող նման բան լինել, ես չեմ գա այդ տուն։ Բաբի ջան, դա քո տունն է, դու ու Միշս ամուսիններ եք, իսկ ամուսինները մի րոպեում վերջ չեն դնում իրենց միությանը, բալիկ ջան։ Դու գիտես, թե ես ու ջանուլս քանի անգամներ են կռվել, այ, գիտես քանի անգամ են կանգնել բաժանության շեմին։ Դուք ընդհանուր շատ բաներ ունեք, դուք կարծես միմյանց շարունակությունը լինեք։ Ժամանակի ընթացքում ենք այդպես դարել, այ որ դուք էլ միասին ապրեք, երեխեք ունենաք։ Ես ու Միշ իրար չենք հասկանում, մեր միությունը ի սկզբանե սխալ էր։ Դու այդպես ես ասում, քանի որ ես ու ջանուլս շատ ենք խոսում մեկ-մեկ, դե ինչ մեղքս թաքցնեմ, հա, ջանուլիկս մեկ-մեկ իրա սև հումորն էլ ա գործի դնում, ինչը քեզ դուր չի գալիս, քո համար անընդունելի ա, անհասկանալի ա, բայց դու հո իրա սիրտը գիտես։ Գիտեք, եթե չխափեմ, այո, իրականում ձեր վերաբերմունքը իմ հանդեպ այնպիսին չի, ինչպիսին որ ես կուզենայի որ լիներ։ Ես խոստանում եմ ջանուլի սաստել, եթե պետք ա, եթե անհրաժեշտ ա, որ զույգերը առանձին ապրեն, ես այդ մասին էլ կհոգամ, դու ու Միշս այդ ժամանակ իրար հուսամ ավելի լավ կհասկանաք։ Ես ու Միշը իրար չենք հասկանա ու ոչ ձեր պատճառով, իրականում ես ու Միշը իրար լավ չենք ճանաչում։ Պետք ա ապրեք, որ ճանաչեք։ Կարող են մարդիկ տարիներով էլ իրար հետ ապրել ու միևնույն ա իրար չճանաչել, դա չի հարցը, մեր միջև անվստահություն կա։ Այսօր երեխեն ու ծնողը մինչև վերջ իրար չեն վստահում, ինչի մասին ա խոսքը, այ բալա։ Ես Միշի մոտ չեմ վերադառնա, այսինքն ինքն էլ դա չի ուզում։ Այ ինչ, այ այդ մեկը դու չպետք ա ասես։ Իսկ Միշը ձեզ ասել ա, ես ինչի համար եմ տնից գնացել։ Այ մարդ, արի քայլենք, հա բալա ջան։ Լսի բաբի, իսկ դու գիտես, թե իմ ջանուլը ինձ ոնց ա խանդում, հա։ Չէ, դու գիտես, դու պետք է ուրախ լինես, բալես, դու պետք է ուրախ լինես, դա սիրո նշան ա։ Այո, դու պետք է ուրախ լինես, որ Միշս, աղջես, ինչ սիրուն են այս տերևները թափում, բռնկվում ա քեզ նույնիսկ քո մոտ ընկերոջ հետ տեսնելու, հասկանում ես։ Այդ բռնկումը չէր լինի, եթե լիներ վստահություն։ Մեկին խանդա պետք, իսկ մյուսին վստահություն, ու բաց այդ, ես ու Միշը տարբեր աշխարհների մարդիկ ենք, հավանականությունը ի սկզբանե շատ քիչ էր, որ իմ ու Միշի միությունը հաջողությամբ կփոփոխվի։
Բապի աղջիկ, ասում ես բաներ, որոնք սրտիցը չեն բխում, որոնց համար շատ ժամանակ հետո զղջալու ես, տարիներ դարդեն անցնելու է ու սխալ ընտրություն կատարելու գիտակցումը քեզ հալ ու մաշա անելու, բալես, չի թողնելու, որ դու հանգիստ ապրես, մտածի ես մասին, բաբի ջան, մտածի աղջիկս. Դե իմ ասեք ձեզ ինչ ա պետք, ես սաղ կավեմ։ Ես բան չեմ ուզում, ինձ տուն տարեք, որ մամաս չջղայնանա։ Դու զանգեց իր մամայիդ, ասեցիր, որ մենք քեզ տուն ենք տանելու։ Բայց ես չեմ ասել, որ սասենք մտնելու։ Դե լավ, Դավ ջան, մի ճնշի աղջկան, չի կարելի, չէ՞։ Մարամիկին կոնֆետներ վերցրու։ Չեմ ուզում։ Բրադ, ես եմ ասում, վերցրու։ Որը աղբերը ինձ ասում ա, ուրեմն իր ասածը իմ համար օրենքա պիտի անեմ, կներես։ Մարամիկը շատ ա սիրում քաղցր։ Հա, բայց մենակ քաղցրով չեք համանապակվի, պետք ա նվերել առնենք, չէ՞։ Ում համար։ Քեզ համար։ Բայց իմ ծնունդը չի։ Մարիամիկ ջան, ուրեմն Դավոն ում սիրա արվում ա, լիքը նվերներ ա առնում։ Դու դա չես անի, ետ քաշվիր։ Պատից կախված հրացանը վերջապես պիտի կրակի, եթե եկել հասել եմ այստեղ, ուրեմն ինձ ցած կգցեմ, դա է կյանքի փիլիսոփայությունը։ Աննորմալ ես դու։ Դժբախտ կին եմ ես, մերժված մայր, չկայացած մարդ եմ ես։ Այդ մեկ էլ հանկարծ հասկացա, որ չկայացած մարդ ես ու որոշեցիր ինքնասպանություն գործես։ Դու չկայացած մարդ կհամարվես այն ժամանակ, եթե հիմա գնաս ես քայլին ու գցես քեզ ստեղից։ Իսկ ինչի ապրեմ։ Ապրելու համար պատճառներ են հարկավոր։ Գոնե մի պատճառ ասա, որի համար ես կապրեի։ Կյանքը հիասքանչ բան ա, միայն այն վայելելու համար կարելի անդմիշտ ապրել։ Ինչպես վայելեմ, ում հետ վայելեմ, եթե ում կյանք էի տվել, ում պատրաստ էի կյանքովս պաշտպանել։ Դու չհավատացիր ինձ, դու չընդունեցիր ինձ, հանուն քեզ, ողջ աշխարհին դեմ գնացի, հորս դեմ գնացի, բայց ես ուղղակի կարող էի քեզանից ազատվել և ոչ ոք այդ մասին չէր իմանա։ Գուցե այդպես ճիշտ կլիներ, գուցե դա էր հենց պետք։ Նայում եմ քեզ ու համոզվում եմ, որ թե կուզես կյանքով, բայց արժեր ապրել, հանուն քո կյանքի։ Երեսովս ես տալիս։ Երբեք։ Հասկացնել ես տալիս, որ ինձ կյանք ես տվել, քո կյանքը խորտակելու գնով։ Եթե ես կյանքում մի լավ բան եմ արել, մի ճիշտ բան եմ արել, դա քեզ լույս աշխարհ բերելն էր, որդիս։ Չփորձվես, անավարտ հրաժեշտ կստացվի։ Դու քեզ ցած չես գցի։ Միշտ դու հաջորդ քայլը տանես, ես արդեն ներքևում կհայտնվեմ։ Կգամ հետևիցդ։ Չհամարցակվես։ Կհետևեմ քեզ։ Ոչ։ Փորձենք։ Չի ես քեզ այդպես պահում, կասես, իմ կյանքը քեզ համար նշանակություն չունի, ինչ ես քեզ այդպես պահում։ Մի գուցե ինձ տված կյանքի համար փոխհատուցում ասա։ Հաստատ չարժեր քեզ էստեղ կանչել։ Բայց ես էստեղ եմ ու չեմ թողնի, որ քո կյանքի հերթական սխալը գործես։ Իմ միակ սխալը Բալայանի սիրահարվելն էր, ես մարդկանց վառ գույներով էի տեսնում, հրեշտակներ էի պատկերացնում, ու չի համար էլ դաժան պատժվեցի։ Ձեռքդ ինձ տուր։ Ես քեզ պետք չեմ, ես պատրաստ էի ամեն տեսակի դժվարության, միայն թե քեզ հետ ապրեի, միայն թե քեզանով ապրեի, բայց դու ինձ մերժեցիր։ Ապրեիր, ինչի չապրեցիր։ Որովհետև քո շատ սիրելի Բալայանը ինձ նույնիսկ դրանից զրկեց։ Բայց չէ որ դու ողջ մնացիր,
Ինչի դրանից հետո չէիր պնդրում ինձ, որ գտնես, կամ թեկուզ նույն Բալայանին գտնեիր, օգնություն խնդրեիր նրանից, չէ՞ որ դու չգիտեիր, որ ինքն է քեզ մեքենայի տակ գցել։ Ես վառվում էի նրա հանդեպ ունեցած ատելությունից։ Ինչ օգնության մասին ես դու խոսում։ Ես ապրեցի, քանի որ վրեժ կար ներսումս, իսկ այդ վրեժը ծնվեց քո կորստից։ Ես չգիտեի, որ դու կաս։ Նրանք բարի էին գտնվել ու ինձ էլ մանկատուն էին գցել։ Ախ, ինչի, ինչի դու ինձ չընդունեցիր, ինչի չիմաստավորեցիր կյանքս։ Քեզ ներելով, պետք է ուրեմն Բալայանին ներեի, իսկ ես դա չեմ կարող անել։ Վիրավորականը, որ դու ինձ դնում ես այդ մարդու կողքին, որ դու ինձ նրա չափ մեղավոր ես համարում, իսկանից հետո էլ ինչ ապրեմ, ինչ իմաստուն իմ ապրելը։ Դու պիտի ապրես։ Ներիր ինձ, ուղղակի ես քեզ կանչեցի, որ ներումից ստացած հեռանամ։ Դու չես հեռանա։ Դու ինձ լավ չես ճանաչում։ Ինձ մայրը պետք։ Ինչ։ Թե այս անգամ էլ կասես, որ իմ գոյության մասին չգիտես։ Քանի անգամից նշեցիր, որ երբ քեզ պետք է մեղե, կողքին չեմ եղել, ու հիմա այլևս դու իմ կարիքը չունես։ Մայր, հայր, պետք է յուրաքանչյուր մարդուն ու յուրաքանչյուր տարիքում։ Դուր դուրից գրկեմ քեզ, չգիտեմ, չգիտեմ խղճահարություն էր սա, թե ինքնասպանություն, ինքնասպանությունից հետ պայլու միջոց, չգիտեմ։ Տանո։